Paolo, non sapete dove sono andato. Paolo, ho scoperto che non sono andato. Ամեն վարշապետ ուստանքով հարատում արձան հարությանպետ ոստիկանցին գնդապետ ու պստեմ է։ Ամեն վարշապետ հարատում արձանպետ Ամենաշատը 6-15. Այսինքն արդեն բերքավա կարի լավ է։ Շատ շուտ։ Դրանք վաղահասեն, հա։ Տարածքը ընդհանուր մի 17 հեկտար հողին է, բայց 10 հեկտար արդեն պետք է լրացնենք այդ։ Իսկ ո՞նց է դա կոնսոլիդացվել 10 հեկտարը։ Շատ դժվար գնել է, հա։ Չէ, չէ, մեծ կտորը մի հոգուց եմ գնել, հետո նոր գնացածը։ Գյուղատնտեսները Հայաստանից են։ Գյուղատնտեսը ուրեմն սիստեման սենց է, իտալացիա գյուղատնտեսը։ Տարվա մեջ 3-4 այց է անում։ Մենք դեղ ծածկեցնել չգիտենք, որ իսկ չէ գիտենք։ Մեսնի ուղղակի սխալ իմացած բաները, ինֆորմացիան, ասենք որ միշտ ավանդականի վրա են աշխատի, իրանց համոզելը շատ դժվար է, որ այս ձեր պետք է լինի էլի։ Դրա համար ինչ է կատարում, այստեղ ունեմ գյուղատնտես ուսանող, ինքը գալիս է մոնիտորինգ անում։ Հիմի հույս կա, որ ասենք մի 10 տարի հետո տեղի մասնագետներ կունենանք, որ հա, բայց մեհենա մեկին ես պատրաստում եմ։ Այսինքն դուք ձեր համար արդեն պատրաստում եք, հա։ Բայց ասում եմ, որ 3 տարի հետո ապտանը ստեղ կանի։ Իսկ ինչքան եք ներդրել եւ կառավարությունը ինչքան է ձեզ ներդրում։ Ու ներդրումը 400 միլիոն չի ավել, հա, վերադարձրել 119 միլիոն 400,000 իրանց մաքսիմումն է, էլի դրան զավեշի։ Ոչ, չէ, ռեալական պրոգրամա է։ Այդ վերադարձը ներս չլներ, դուք ներդրումը կանեիք, թե չէ։ Չէ, յանի, որովհետև գյուղատնտեսը այնպես, այսինքն այդ ծրագիրն է ձեզ կրթել, որ այդ ներդրումը հիմնադրվել է 22 թվին, հա, բայց աշխատանքները ավարտել են 23 թվի մայիսին։ Հա, բայց դա արդեն տպավորիչ։ Սասելի, սասելի։ Դա նա ով տեխնոլոգիան գիտի։ Բայց մենք գոյ ենք։ Հավա։